Նրբագեղ ասեղնագործած ու ձեռագործ զարդարված հագուստը, աքսեսուարները եւ իրերը նորաձև են եղել հին ժամանակներից ի վեր եւ նորաձև են նաեւ մեր օրերում։ Դեկորատիվ կիրառական արվեստի այս տեսակը զարդարել է ինտերիերը, եղել կենցաղի անբաժան մաս, մատնանշել ընտանիքի սոցիալական դիրքն ու ընդգծել տանտիկնոջ եւ դստրերի տաղանդն ու դստյարակությունը։ Արցախի բնակչուհի Իննան մասնագիտությամբ բժիշկ գաստրոէնտերոլոգ է։ Մասնագիտական աշխատանքը հաճույքով համատեղում է ոչ պակաս սիրելի հոբբիով։ 2002 թվականից ես աշխատում եմ որպես բժիշկ գաստրոէնտերոլոգ մեր հանրապետական բժշկական կենտրոնի պոլիկլինիկական բաժանմունքում եւ արդեն 19 տարի ես աշխատում եմ այդ մասնագիտությամբ եւ շատ սիրում եմ իմ մասնագիտությունը եւ իմ հիվանդներին եւ դա փոխադարձ է կարծում եմ իմ հոբին ես նկատել եմ իմ մեջ շատ վաղուց 6-7 տարեկանից երբ տեսնում էի իմ մայրիկը եւ տատիկը միշտ իրան գործում էին եւ ես նայում էի իրանց թե ոնց են իրեն գործում ինձ դա հետաքրքրում էր միշտ խնդրում էի մամայիս կամ տատիկիս որ ինձ էլ ցույց տան ոնց են անում սկզբից ես սկսել եմ հելունագործունից դա իմ ամենասիրած գործիքն է եւ միշտ էլ աշխատել եմ ինչ որ տեսել եմ ընդօրինակել գործել հետո մի պահ մեր մոտ եղել է Դոն Պիանիերով այդ ես աշակեր ժամանակ մի քանի ամիս հաճախել եմ այնտեղ, այնտեղից ես սովորել եմ ինչպես օգտվել արդեն այդ սխեմաներից ու տենց ավելի հեշտ դարձավ ինձ համար, ինչ որ ես ցանկանում եմ գործել, ինչ որ միտեղ տեսնում եմ, ես գտնում էի այդ նկարը եւ գործում էի։ Հետո շատ սկսեցի գործել շուղերով, այն ժամանակ այսքան տարատեսակ ընտրություն չկար շորերի, բան աշխատում ենք մենք գործել եւ գործում էինք մեզ համար շորեր, նաեւ հագնում էինք այդ շորերը։ Արդեն որ սովորեցի ինստիտուտ, բարզա այդ տարիները ընդհանրապես ժամանակ չկար ինչ որ բան անելու ուսանողական տարիներին։ Գնացել եմ օրդինատուրայում սովորել, այդ ժամանակ էլ չեմ զբաղվել ոչ մի բանով։ Հետո արդեն որ ամուսնացել եմ երեխաներ, արդեն որ աղջիկս փոքր էր, սկսեցի նորից իր համար փոքրիկ շորեր գործել, դա ինձ դուր էր գալիս, որ ես վառ գույներով ինչ որ բան էի գործում, գլխարկներ, շապիկներ, շորեր եւ այլն։ Հետո որ արդեն մի քիչ ժամանակ անցավ, ինտերնետը արդեն սկսեց ի հայտ գալ, ինտերնետով գիտեք, ամեն ինչ կարելի է նայել, սովորել, ես այդպիսի բնավորություն ունեմ, ես չեմ սիրում կանգնած տեղը մնալ, սիրում եմ ավելի նորություններ իմանալ, ինձ շատ դուր է եկել BCR-ը։ Մտածեցի ինչպես սովորեմ, YouTube-ով գրեցի master class по вышивке BCR-ом եւ սովորեցի եւ իմ առաջի գործը BCR-ով եղել է մի հատ իկոնա, որը այն հիմա կախված է մեր պատից, տարել ենք եկեղեցի, օրհնել ենք։ Քույրս Մոսկվայի ապրում, ասեց քեզ համար ամենալավ նվերը գիտեմ, որ այս գործն է, ինձ համար բերել է այս գործը, այսի հին պրագան է, շատ հետաքրքիր գործ է ստացվելու, սա շատ հեշտ բան է, շատերը կարող է իմանան, որ դժվար է, բայց ոչ, ստեղ տված է գույները, ինչ գույնի, ինչ համարի է այս բիսերը։ Եվ մենք ուղակի ոնց որ մազայկայի պես լրացնում ենք։ Դժվար բան չկա, ուղակի մի քիչ պետքա ուշադիր լինես, կարողա լարվես, բայց ճիշտն ասած, ես որ գործում եմ, ես չեմ լարվում, ես ընդհակառակը հաճույք եմ ստանում, շատերը ինձ ասում են, բա չես ներվայնանում, որ մենք սկսում ենք գործել այդ մանր բաներից ջղայնանում, իսկ ես հակառակն եմ մտածում, որ սկսում ես գործելը, հանգստություն ա գալիս, այսպիսի տեսակետ կա, որ պրոֆիլակտիկա Ալցգեյմերի այլ այսի հանդիսանում, օրինակ խաչ բար լուծելը, մանր աշխատանք, ձերքի աշխատանք զարգացնում է ուղեղի աշխատանքը եւ մեծահասակներին հատկապես խորհուրդ է տրվում զբաղվել այս գործերով։ Հետո տեսել եմ ընկերուհիս ինչպես է անում այս սպրոցները լենտաներով, ես խնդրեցի ինքը ինձ ցույց տվեց եւ ես էլ սկսեցի գործել, սպրոցներ եմ գործել եւ այն աշխատանքը։ Կ
կուզենայի ասեմ բոլորին, որ երբեք ուշ չի, ինչ որ նոր բան սովորել, դա շատ հետաքրքիր է, ծրում է նեգատիվ մտքերից։ Ես հիվաններին էլ եմ խորհուրդ տալիս, եթե այնպիսի քրոնիկ հիվաններ կան, որ անընդհատ նույն ցավերով գալիս են, ես իրենց ասում եմ, հոբի գտեք, մի հատ հոբի, հիմա այնպիսի դար է, որ մարդ կարող է ամեն ձևի զարգանալ։ Եվ դուք նստեք, գործեք, ինչ որ մի բան արեք, եւ դուք իսկույն կմոռանաք ձեր ցավերի մասին, դա շատ օգնում է։ Եթե մարդ զբաղված է լինում ինչ որ բանով, կարծես թե ամեն ինչի մասին մոռանում է։ Աշխատանքի հետ համատեղելը մի քիչ դժվար է, նամանավան երեխաների հետ։ Ես ճիշտ ասած այդքան ժամանակ չունեմ, կամ ամեն օր կարողա չհասցնեմ։ Ուղղակի երբ որ մեկ-մեկ նստում ենք, հեռուստացույց նայենք, մի ֆիլմ նայենք, ես այդ ժամանակը երբ որ նայում եմ, ես գտնում եմ դա ժամանակի վատնում է, եւ հենց այսպես նստել ես չեմ կարող։ Պետք է անպայման ձեռքերը զբաղված լինեն, ինձ այդ ժամանակ կարող է հասցնեմ։ Բայց նենց թե ասես հատուկ ժամ հատկացնեմ, դեռ չեմ հասցնում, որովհետև համաշխատում եմ, համերեխեք փոքր են, դասեր ենք սովորում, դրա համար այդքան, ինչքան ես կուզենայի, այդքան ժամանակ չունեմ այս գործին նվիրելու։ Ես մի աշխատանքը երկրորդ անգամ չեմ կարա անեմ, կրկնօրինակ ես չեմ կարան։ Ես որ մի բան անում եմ, մեկ-մեկ ինքսինքն եմ մտածում ինչ անեմ, դա ես իմ մտքիս մեջ եմ պատկերացնում, ու այդ պահն է գալիս, ինչ որ բան միտքս գալիս, գործում եմ, վերջացնում եմ, բայց ես ասում եմ, որ երկրորդ անգամ երբես չեմ կարանեմ։ Ամենից շատ ես հավանում եմ այ իմ իկոնաս, հետո այն բարձիկը, շատ եմ սիրում այն բարձը, եւ այս ծածկոց, ես էլ հետաքրքիր ստացվել, ես տանը մի արկը, կայլի ասած, մանր թելեր ունեի, քանի տարվա կուտակված, որոշեցի սկսեմ այս ծածկոցը գործել, ու մտածեցի, երբ որ մի թելը մի տեղ վերջանա, կշարունակեմ այն մյուսը, ու այդպես շատ սիրուն, սենց ծիածանի նման, շատ սիրուն ծածկոց է ստացվել։ Մոտիկները շատ լավ են արձագանքում, հատկապես աշխատանքի տեղը, շատերը չգիտեին, ճիշտ ասած, մեկ-մեկ որ կարողա Facebook-ում մի հատ նկար տեսնեն, բան զարմացած գրում են, ես դու ես գործել, բա ինչի մենք չգիտենք, բա բժիշկը այդպիսի գործեր էլ, ասում դե բժիշկն էլ ա մարդ, ինչի չէ, ես նաև շատ լավ համեղ թխվասներ եմ պատրաստում, ամեն ինչ էլ կարում ենք, ինչ կա, բժիշկա, տունա, երեխայա, ամեն ձևի մենք էլ ենք մարդ։ Ես միշտ էլ ասում եմ, այնպիսի դար է հիմա, որ ոչ մեկի առաջ արգելք չկա, մարդ ինչ ուզի, այն էլ եթե նպատակ դնի, կարող է սովորել։ Առավել հաջողված ուճող ասեղնագործված իրերը պահում է սրբորեն և փոխանցելու է սերնդեսրունդ մեր այսօրվա հերոսուհին, որի օրինակին ցանկալի է հետևենք բոլորս։ Իդեպ, ասեղնագործ իրերը արդիական ու նորաձև կլինեն 2021 թվականի ամռանը, ուստի համատեղենք հաճելին օգտակարի հետ։